Բարև։ Այ մեդիա եթերում Արցախի հանրապետության, կրթության, գիտության եւ մշակույթի նորանշանակ նախարար Լուսինե Ղարախանյանը։ Բարև ձեզ, Տիկին Ղարախանյան։ Շնորհակալություն համագործակցության համար։ Ձեզ շնորհակալություն։ Իհարկե շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Նշանակման առիթով պատասխանատու ոլորտ, վերամիավորված ոլորտներ, նախարարություններ, այսպես կարող ենք ասել, բայց առաջին հարցը, որ կուզենայի տալ, դա այն հնչեղ ծրագիրն է, որի մասին խոսվում է այս օրերին, այն է, որ սեպտեմբերի 1-ից Արցախում բարձրագույն կրթությունը կլինի անվճար։ Հասարակության կարծիքը իհարկե շատ դրական է, բայց նաև իրարամերժ, այո, ճիշտ եք։ Կան մտահոգություններ, մտավախություններ, արդյոք չենք զիջի կրթության որակի առումով եւ արդյոք կիրառելի է որոշ երկրների փորձ, որքանով է այնտեղ այնացված։ Ես ուզում եմ բոլոր շրջանավարտների անունից եւ բոլոր ոգևորվածների անունից շնորհակալություն հայտնել Արցախի նախագահին այս իդեալական գաղափարի համար, սա սոցիալական հեղափոխություն է։ Գիտեք, ընդհանրապես ինչ որ բանի համար պետք է վճարվի եւ ով է վճարողը, պետությունը, եւ այդ վճարի դիմաց ինչ որ բան պետք է տրվի, ինչ է տրվելու պետությանը, որակյալ մասնագետ։ Ասեմ, որ այդ ծրագիրը խարսվելու է վարկանիշավորման տեսանկյունից հստակ արժեքշիռների վրա։ Այնպես չէ, որ դա լինելու է խորհրդային տարիների սովորական անվճար համակարգը, ինչպես մտածում են որոշ մարդիկ։ Դա խարսվելու է թափանցիկ մեթոդաբանության վրա։ Հիմա կարգը մշակման փուլում է, և ասեմ ձեզ, շատ ու շատ մարդիկ խոսում են, որ աշխարհում անվճար բարձրագույն կրթություն չկա, բայց դա այդպես չէ։ Սկանդինավյան երկրներից սկսած Ֆրանսիա, Բելգիա, եվրոպական մի շարք երկրներ անվճար բարձրագույն կրթություն են առաջարկում ոչ միայն տեղացիներին, այլ նաև օտար երկրացիներին։ Եվ ես առիթ եմ ունեցել ուսումնասիրել Ֆրանսիայի փորձը, և այո, անվճար բարձրագույն կրթությունը կնվազեցնի այն լարվածությունը սոցիալական, որ մենք սովորաբար ունենում ենք կիսամյակներին հաջորդող և նախորդող ժամանակահատվածում։ Որոշ մարդկանց համար վճարը ցավարկանիշ է, բայց ես փորձում եմ չհամաձայնել, չկիսել, և ինչ անի գյուղաբնակ այն երիտասարդը, ով հայոց լեզվի բացարձակ գերազանց գիտելիքներով չի կարողանում ուսում ստանալ, որովհետև հայտնվել է վճարովի ուսուցման համակարգում։ Ես հարցս կցանկանայի ուղղել նույն այդ ընդդիմախոսներին։ Սա իդեալական ծրագիր է, և ես համոզված եմ, որ մշակված կարգը վճարելու է այն, ինչ տալիս է պետությունը, և պետք է այդպես լինի։ Պետությունը մեզանից որակ է ուզում, և մենք այդ վճարի դիմաց պետք է փոխհատուցենք։ Այսինքն կարողանալու ենք վերահսկել մոդելներն ու մեխանիզմները, կան, որ կարողանանք եւ որակյալ կրթություն ապահովենք եւ սոցիալական լարվածություն թուլացնենք։ Իսկ արդյոք այս ծրագիրը վերաբերում է միայն այս տարվա շրջանավարտներին, որովհետեւ գիտենք տարիներով շատ ու շատ երիտասարդներ նաեւ ձեր նշած են տարբերակով դուրս են մնացել։ Կարծում եմ, դա վերաբերվելու է 2021 ուսումնական տարվա ընդունելության արդյունքներով հաշվեգրված դիմորդներին։ Դուք որպես գիտնական, գիտությունների թեկնածու, դոցենտ, պետհամալսարանի, արդյոք մեր պրոֆեսորադասախոսական անձնակազմը պատրաստ է այս անցումին, այս վարկավորման ծրագրին։ Ես կարծում եմ, ամեն մարդ պետք է անի իր գործը, և այստեղ լինելու է մրցակցություն էլի, բայց ոչ այնպիսի մրցակցություն, որը բերում է դեգրադացիաների։ Այստեղ լինելու է այնպիսի մրցակցություն, որն ուղղակի պահելու է գնահատականի գինն ու արժեքը, և մարդիկ պետք է սեր ունենան ուսման նկատմամբ։ Օրինակ, մենք հիմա սպայական կազմի երեխաների ուսման վճարներն ենք փոխհատուցում, բայց մի կարևոր հանգամանք բացակայում է, մենք մոգի շեմ չենք նշել, բայց նոր ծրագրի ներդրման ընթացքում առաջադիմության մոգ է նշվելու հստակ, և մոտիվացված ուսանողը պետք է ձգտի պահել այդ մոգը։ Այսինքն երկրորդ տարում ուսումնառության որոշակի մոգ չհաղթահարած ուսանողը չի կարող օգտվել անվճար ուսուցման ծրագրից։ Ես մտածում եմ, որ ծրագրի մշակման մեխանիզմում մոտիվացիայի սկզբունքը պահվելու է։ Մոտիվացիոն տարբերակներից նաև կրթաթոշակն է։ Ուսանողական տարիները, եթե հիշենք, լինելու է այս տարբերակ, այս մոդելի մեջ։ Կրթաթոշակ հիմա էլ կա բուհերում, և դա ակտիվության համար է տրվում։ Կարող է ես լավ եմ սովորում, բայց հասարակական ակտիվություն չունեմ, ես դա չեմ ստանում։ Բոլոր այն ուսանողները, ովքեր բավարարում են բուհի սահմանած չափանիշները կրթաթոշակ ստանալու համար, նրանք են ստանում։ Աշխարհը գնում է դեպի որակ,
դեպի կոնկրետ ցուցիչներ, եթե ես ասնում եմ այդ ցուցիչների, ես վաստակում եմ ոչ ոչ։ Մենք լինելու ենք այս առումով մրցակցային, թե այս ծրագիրը միալինելու Արցախի սահմաններից ներս օտարերկրյա քաղաքացիները կարող են գալ եւ օգտվել այս ծրագրից։ Չգիտեմ, ընթացքը երևի ցույց կտա, չեմ կարող ասել ոնց կլինի, բայց այս պահին սա Արցախի շրջանավարտների համար է։ Տիկին Խարախանյան, եթե մենք վեր ենք լուծում մոդելը, մենք հասկանում ենք նաև, եթե այն ուսանողները, ովքեր չհաղթահարեն շեմը որոշակի ամիսներ հետո, դուրս են մնալու։ Այսինքն մենք պատկերացնում ենք, որ ինչ որ առումով զարգանալու է միջին օղակը, մասնագիտական։ Այստեղ եւս զարգ ենք տալու միջին մասնագիտական օղակների զարգացմանը։ Գիտեք, էլի ես Ֆրանսիան հիշեցի։ Ֆրանսիայում դպրոցի միավորների միջին կա սահմանված, եթե այդ միջինը չի հաղթահարում դպրոցականը, հետագայում ինքը չի կարողանում մտնել բուհ։ Ինքը մտնում է նախնական մասնագիտական արհեստագործական կրթության դաշտ։ Եվ սա այնքան ճիշտ է մտածված, եթե ես ընդամենը 10 բալյան համակարգով 6-ով սովորած աշակերտ եմ, ապա ես ինչ գործ ունեմ իրավագիտության հետ։ Գործող համակարգը մեր այնքան էլ ճիշտ չէ աշխատում։ Մենք հիմա պետք է գնանք այնպիսի վարկանիշավորման, որ նախնական մասնագիտական արհեստագործական կրթության եւ միջին մասնագիտական կրթության համակազմը հստակեցվի։ Չի կարելի բոլորը մտնեն բարձրագույն ուսումնական հաստատություն։ Չի կարելի բոլորը բարձրագույն կրթություն ստանան։ Շուկան ուզում է արհեստավորներ։ Մենք ունենք շուկայի պահանջարկի հստակեցման խնդիր, եւ կարծում եմ առաջիկայում մենք վերկլուծենք շուկան եւ այնպիսի մասնագիտություններ կդրվեն մասնագիտությունների ցանկում, կառավարություն այնպիսի ցանկ կհաստատի, որը կբխի պետության պահանջարկից։ Այսինքն շատ դժվար կլինի հասնել դրան, եւ դա տարածաշրջանային խնդիր չի միայն, նաեւ ինքը աշխարհում էլ այդ խնդիրը կա, միայն այստեղ չէ այդ թերությունները, բայց մենք պետք է մաքսիմում ձգտենք հստակեցնել եւ ունենալ այնպիսի թողարկում, որը ուզում է պետությունը։ Այսինքն կամ մասնավոր հատվածը տնտեսական այս մասնագիտական համերաշխության ու փոխգործակցության միջոցով տնտեսական զարգացում նաև ապահովել։ Կրթությունը ուղիղ եւ օրգանական կապի մեջ է բոլոր ոլորտների հետ։ Եթե մենք սխալվում ենք, բոլոր ոլորտներում մեր պատճառով թերություններ են լինում։ Չեք վախենում սխալվել, որովհետեւ եթե անկեղծ լինենք, վերջին տարիներին շատ մեծ ծրագրեր են իրականացվել դպրոցաշինություն, ոլորտում իսկապես մեծ ներդրումներ են կատարվել, բայց սա այն ոլորտն է, որտեղ ամեն օր ծագում է մի խնդիր։ Ձեր տեսլականը ռազմավարության տեսանկյունից գոնե մեկ տարվա կտրվածքով վախեր կան։ Երբ ես համաձայնեցի հանձն առնել ղեկավարելու այդ ոլորտը, իմ մոտ ոնց որ հրամանատարները քարտեզագրում են մարտը ոնց են սկսելու։ Գուցե մի քիչ ագրեսիվ բան ասեցի, բայց իմ մոտ սկսել է մեխանիկորեն ծնվել քարտեզագրման գաղափարը։ Առաջիկայում թիրախավորվելու են կրթության բոլոր ոլորտները։ Առաջին 100 օրվա մեջ մենք պետք է ազգային ժողովի հաստատման ներկայացնենք բարձրագույն կրթության գիտության մասին օրենքը, նախադպրոցական կրթության մասին օրենքի փոփոխությունները, կազմակերպենք 2021 ուսումնական տարվա ընդունելությունը, մրցույթը ընդունելության, եւ իմ տեսլականը տանում է դեպի մասսայական գրագիտության քարոզ։ Մենք ամառը կընթերցենք, դա կլինի մասսայական ընթերցանություն, շուտով մենք այդ մասին հրապարակումներ կանենք։ Ես ուզում եմ հանրությունը մասնակցի կրթության քաղաքականության իրականացմանը։ Մենք մեկուսացված բյուրոկրատական համակարգ չենք լինի։ Մենք կլինենք կենթանի շփման ռեժիմում։ Մեր տեսլականը կարտացովի հնգամյա կրթության ռազմավարական ծրագրով, որը պետք է սկսենք մշակել եւ որը փորձակնություն կանցնի Հայաստանի Հանրապետության համապաշխան մասնագետների կողմից, եւ նոր միայն այդ ծրագրով կսկսենք մեր աշխատանքը։ Իսկ որտեղ ձեզ եկավ օգնության ձեր տարիների փորձառությունը 18 տարի այս օղակում եք, այսինքն սա տարիների անբարված կուտակված նաև փորձն է, ինչ որտեղ։ Գուցե նաև իմ մոտ մի հատկություն կա, ես վերցնում եմ բոլոր այն լավագույն հաղորդագրությունները, որոնք ինձ արել են իմ նախկին նախարարները։ Ես իմ մեջ պահում եմ բոլոր այն հաղորդագրությունները, որոնք ստանում եմ հայոց մեծերից։ Ես օգտագործում եմ այդ մեսիջները։
Երևի այդ մեսիջները օգնում են քարտեզագրման պրոցեսում, ինչ ասեմ, գալիս են օգնության։ Ինչ է սպասվում մշակույթի ոլորտում։ Ինձ համար դա փոքրինչ անծանոթ ոլորտ է, չնայած ես սկզբում աշխատել եմ մշակույթի երիտասարդության հարցերի նախարարությունում, բայց ես մտածում եմ, որ մեր ռազմավարությունը պետք է առաջկա 5 տարիների պետք է խարսխված լինի ազգային արժեքների համակարգի, ինքնության պահպանման, դիմագծի պահպանման վրա։ Եվ գիտեք, աշխարհը եւ ինքը COVID-19-ը տանում է դեպի թվում է քաղաքակրթության ճգնաժամ, եւ միևնույն ժամանակ ինչ-որ հետաքրքիր պարադոքսալ բան կա, մեր տեսակը տանում է ինքը տեսակի ընդգծման ու պահպանման։ Եվ ես մտածում եմ, որ այդ ճգնաժամից մենք կարող ենք դուրս գալ, եթե մենք պահենք մեր տեսակը, եւ մեխանիկորեն ստեղծվում են պայմաններ, որոնցով մարդը կամ պետք է պահի իր նախաստեղծ էությունը կամ տարալուծվի։ Ես մտածում եմ, որ մեր ռազմավարությունը պետք է տանի դեպի առաջաստեղծ էությունը մարդու, եւ մենք այդպես կհաղթահարենք նաեւ COVID-19-ը։ Այստեղ նաեւ ինչ որ առումով խոսեց հոգեբանը։ Ես կուզենայի դրաներ անդառնալ։ COVID-19-ը իսկապես մեզ լուրջ խնդիրների ու մարտահրավերների առաջ կանգնեցրեց։ Ինչպես են գնալու սեպտեմբերին նոր ուսումնականին ընթարաճ, որովհետև փոխակերպվեց դպրոցը, ինչ ծրագրեր ենք ներկայացնելու, ինչպես ենք պատրաստելու մեր ուսուցիչներին, տարական օղակը այստեղ շատ խոցելի թիրախում է, եւ ոչ միայն տարական, բացի այդ համագործակցություն լինելու է հեռուստատեսության հետ, համագործակցության հեռուստադասերի կազմակերպման, վերազինման, վերապատրաստման մեր ուսուցիչների, տեխնիկական հնարավորություններին դառնանք, կապի խնդիր ունենք, տեխնիկական կրիչների խնդիր ունենք, ամեն ուսուցիչ չէ, որ ունի նաև այդ տեխնիկական միջոցը։ Ինչ է սպասվում։ Մենք մինչև սեպտեմբերի 1-ը պետք է լինենք կազմապատրաստ, մասնավորապես մինչև սեպտեմբերի 1-ը կվերապատրաստվեն Արցախի բոլոր ուսուցիչները օնլայն դասընթացները վարելու համապաշխան գիտելիքներով։ Մենք արդեն պայմանավորվածություն ունենք Հայաստանի Հանրապետության համապաշխան մասնագետների հետ, ովքեր հանձն են առել անվճար բարեգործական հիմքերով կազմակերպել վերապատրաստումները։ Սեպտեմբերին 1-ին մենք չպետք է ունենանք ուսուցիչ, ոչ էլ կրթության ոլորտի որևէ պաշտոնյա, ով չկարողանա օգտվել օնլայն հարթակի որևէ ծրագրից։ Մինչև սեպտեմբերի 1-ը ես շատ եմ ուզում, որ ոչ մի աշակերտ չունենա տեխնիկայի խնդիր։ Ես ուզում եմ բոլորը լինվեն զինված, էլի ռազմական բարաֆոնդով ասացի, եւ հիմա էլ եթե ինձ զանգում եւ շնորհավորում են եւ ասում են, ես ինչ նվեր եմ ուզում, նոր պաշտոնի համար, հարազատներիս մասին է խոսքը, ես միանգամից ասում եմ, որ նվեր չեմ ուզում, ինձ պետք են սմարթֆոններ գյուղում ապրող երեխաների համար։ Այդ նվիրատվությունը լինելու է արդյոք կայքում թափանցիկ, ոչ միայն ձեր հարազատների մասին է խոսքը, կլինեն մարդիկ, ովքեր կցանկանան։ Հաշվետվողականությունը լինելու է մեր գործի լավուճի առանցքը։ Սա բարևարկություն է։ Բոլոր նվիրատվությունները, բոլոր աջակցությունները թափանցիկ, հրապարակային, ուժեղ հաշվետվողականության մեխանիզմներով արտացոլվելու են Արցախի կրթության գիտության մշակույթի նախարարության պաշտոնական կայքեջում։ Արցախը ինքը հուշում է, որ բարեգործական ծրագրերը հասցեական են թերևս, եւ կրթության ոլորտին եթե դառնանք, մենք տեսնում ենք նաեւ, որ այս վերջին ամիսները հաղթահարվեցին հավուր պատշաճի բարձր մակարդակով գնահատման համակարգը, ինչպես է լինելու։ Տարական օղակը անպայման պետք է կենթանի դաս լսի, որովհետեւ էկրանը ինքը դեհումանիզացնում է ներս երեխայի։ Եթե երեխան կենթանի իդենտիֆիկացիայի նույնացման կապի մեջ չէ ուսուցչի հետ, աստիճանաբար սա կարող է տանել բարոյական քայքայման, ինքը սնանկության բարոյական, կարելի է այսպես ձևակերպել։ Բայց չէ, նաև աշխարհում ընդունված է տնային ուսուցման փորձը, ոչ թե որոշակի մտավոր սահմանափակումներ ունեցող։ Բայց ոչ մասսայական, այո, ոչ մասսայական, բայց մենք կաշխատենք հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի գիտելիքը լինի ցանկալի։ Ես ուզում եմ, գիտելիքն է միայն մարդասիրությունը մեծացնում։ Հասարակությունները հումանացվում են միայն գիտելիքի միջոցով։ COVID-ի ժամանակ մենք այս օրերին թերևս հասկացանք, որ նաև ուսուցանել կարող են աշակերտները, օգնության հասան ուսուցիչներին, աշակերտները օնլայն հարթակում տեղեկատվական տեխնոլոգիաների դիրապետման հարցում, եւ այստեղ է, որ նաև ուսուցչի դերակատարության հարցն է նորից առաջ գալիս։
փոխվեց նաև մեր ընկալումը, եւ ուսուցիչի վերաբերյալ, եւ աշակերտի, աշակերտակենտրոն դպրոց ենք եղել, եւ ինչպեսին ենք դառնում։ Հիմա մենք գնում ենք դեպի ուսումնակենտրոն, ոչ ուսուցչակենտրոն, ինչպես խորթային տարիներին, ոչ աշակերտակենտրոն, այլ ուսումնակենտրոն։ Գիտելիքը իշխանություն է։ Եթե ուսուցիչը ասում է, ես չեմ կարող համակալ գնալ եւ այդ տեխնիկաներին չեմ տիրապետում, կներեք ինքը տեղը զիջում է։ Եթե ինքը ուզում է տեղը զիջել, մենք ոչինչ չենք կարող ասել։ Հիմա աշխարհը գնում է դեպի գիտելիքի իշխանություն։ Եթե գիտելիք չունես, քեզ ղեկավարում են։ Հիմա ուսուցիչը ինքը թող ընտրի, աշակերտը ղեկավարի իրեն։ Թե դա լինի միասնական, համագործակցային, ինտերակտիվ, հետաքրքիր շփում։ Իշխանություն ձեռք են բերում գիտելիքներով, եթե զլանում են տիրապետել այդ գիտելիքներին եւ դա որպես լավ իմաստով իշխանություն օգտագործել, ապա թող արդեն իրենք մտածեն։ Ես կաշխատեմ եւ իմ թիմում կլինեն այնպիսի մարդիկ, ովքեր ունեն հանրային ու ազգային մտածողություն, ովքեր նյութի ստրուկը չեն, ովքեր թափանցիկ են իրենց գործելավոճում եւ ովքեր պատրաստ են ծառայել հանուն հայ, սա ծառայություն է, սա պատասխանատվություն է։ Կրթության ոլորտը օգտագործել ժողովրդին ծառայելու համար, սա առաքելություն է։ Բարի ծառայություն բոլորիս, ես կարծում եմ յուրաքանչյուր ոք իր ոլորտում կարող է ծառայել իր երկրին, ապագա սերունդներին։ Եվ ամենավերջին հարց, մենք երկար կարող ենք խոսել, բայց անելիքները արջևում են, մենք կխոսենք, համոզված եմ, 100 օր անց համագործակցությունը կշարունակվի IMED-ի հետ։ Սիրով եւ շնորհակալություն, եւ ամենավերջին հարցը։ Մեր իրականությունը հուշում է, որ շատ հաճախ մարդկանց փոխում է պաշտոնը։ Կա նման, գիտեք, մտավախություն կամ սովորաբար, երբ ես դժվար իրավիճակներում եմ լինում, ես բացում եմ եւ սկսում եմ թերթել նայել Շահին Մեղրյանին, Նորեկ Դանելյանին, Արտուր Մկրչյանին, մեկուսանում եւ կարդում եմ Վլադիմիր Բալայանին, Մոնթե Մելքոնյանին, Նժդեհին, իսկ վերջերս էլ մտերմացել եմ կրթության լուսավորության առաջին նախարար Նիկոլա Բալյանի հետ, շագերդների մեջ ասենք, 2020 թվական, եթե չեմ սխալում։ Եթե այդ մարդիկ փոխվել են, ուրեմն ես էլ եմ փոխվելու, բայց այդ մարդիկ չեն փոխվել, ժամանակը ցույց կտա։ Բայց պաշտոնի ստանձնումը թերևս իմ հուզական դաշտում որևէ բան չի փոխել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ։ Ձեր հաջողությունը բոլորիս հաջողությունն է։